Վկա, դուք տեղադրումներից բացի բոլորին նշեցիք, որ չեք տեսել։ Ուշադրություն չեմ դարձրել։ Չեք տեսել, այսինքն, ճիշտ ենք ասում։ Նաև նշեցիք, որ լսել եք, որ Հրաչիկին, այսինքն տուժողին, հարվածել է կոնկրետ մեղադրել։ Հա՞։ Ոչ, ճիշտ ենք հասկանում։ Ավտոմեքենան։ Մեկ վրկը։ Որ ումից եք, չեք հիշում, ով է ձեզ ասել, կամ ովքեր, չեք հիշում։ Իսկ ասել են, որտեղ է հարվածել։ Չէ։ Բա ինչից եք ենթադրում, որ մեքենայի մեջ է հարվածել։ Քանի որ Պաշտպանի հարցին մեքենայում դրան։ Այսինքն դուք հստակ չգիտեք։ Հա, չգիտեմ։ Իսկ Հրաչիկից փորձել եք ճիշտ ասին այդտեղ։ Հարաբերությունները ձեր տուժողի ինչպիսի՞ն են, տուժողների։ Ծառայողական։ Ամենօրյա շփում չկա այդպիսի։ Չէ, ծառայողական։ Փորձել եք օրերից մի օր պարզել։ Այդ հարվածել է, նախ որ մասին է հարվածել, ինչով է հարվածել, Չէ, չեմ ճիշտ։ Վնասված ստացել է, չի ստացել, որ պահին է հարվածել։ Չէ, չեմ ճիշտ, չեմ հարվածել։ Ձեզ հետաքրքիր չէ։ Չէ, չեմ հարվածել։ Չկա հարցեր։ Ես մեկ հատ հարց եմ թույլ։ Ես էլ մեկ հատ հարց։ Մեղադրողից։ Շատ լավ, հարվածելու հետ կապված հստակ պատասխանեցի դատանի հստակեցված հարցին։ Հիմա բացի հարվածելը, այլ ձևով, օրինակ, բերման ենթարկելու ընթացքում ֆիզիկական ներգործություն, քաշել, հրել և նմանատիպ այլ բռնություն, ֆիզիկական ներգործության գործադրման հետ կապված տեղեկություններ ունեք, նայ ոչ հարվածի, այլ քաշելու, բրդելու, հրելու և նմանատիպ այլ ֆիզիկական ներգործության վերաբերյալ տեղեկատվություն ունեք, որ օրինակ բերման ենթարկելու պրոցեսում նման բան ա տեղի ունեցել կամ տեղի չի ունեցել։ Չէ, չունեմ։ Չունեմ։ Ես հարցեր չունեմ։ Հարցը սենց է դառնում, պարոն Փաշյան։ Պարոն Մարուկյան, ձեր բավականին երկար ծառայության ժամանակահատվածում հաճախ եք լսել դեպքեր ձեր ծառայակից գործընկերների ֆիզիկական բռնության ենթարկել։ Ոստիկանության ծառայողի հանդեպ են արել։ Եղել է այդպես։ Այդ դեպքերի ժամանակ դուք չեք մտածել հետաքրքրվել, այսինքն ուզում եմ հասկանամ ձեր ծառայողների մոտ ինչպես է, օրինակ փաստաբանների դեպքում մի փաստաբանի հետ կապված հարցերի մի փաստաբանական համայնքը արձագանքում է, դիրքորոշում է։ Ուզում եմ հասկանամ, դուք ոստիկանության մի ստորաբաժանում եք, ես չեմ հարցնում, օրինակ, ոստիկանության այլ ստորաբաժանման վերաբերյալ, հարցնում եմ ձեր ստորաբաժանում, ասում եք դեպքեր եղել են, չեք հարցնում, որ դրանք ախպեր ջան, ընկեր ջան, եղբայր, ոնց եղավ, ինչ եղավ, ընդհանրապես, թե կոնկրետ Հրաչիկի հետ խաչատրյան լարված են հարաբերությունները։ Իրար հետ ընդհանրապես լարված չէ։ Вообще լարված չէ, ընդհանրապես լարված չէ։ Չկա հարցեր։ Ոնց հասկացա, այլ դեպքերին ուղղակի չանդրադարձաք, այլ դեպքերով էլ էլի չեք հարցնում, օրինակ, եթե մեկ այլ ոստիկանության ծառայող լիներ, հիմա անուն չտամ, Աստված հեռու պահի, բայց հիմա տենց մեկ այլ ծառայող լիներ, էլի չէիք գնալու հարցնեիք, եղբայր, ընկեր, ծառայակից գործընկեր, ի՞նչ ա եղել։ Դրա համար ասի, եղել է, հետաքրքրվել եմ, եղել է, չեմ հետաքրքրվել, բայց դրա մեջ ինչ-որ բան չկա, որ ասեմ իրար։ Այսինքն, սենց ասեմ, դուք ձեր հիշելով այլ դեպքերով եղել ա, որ հետաքրքրվեք, բայց կոնկրետ Հրաչիկ Խաչատրյանի մասով չեք ուզել հետաքրքրվել։ Ոչ թե չեմ ուզել, ուղղակի չեմ հետաքրքրվել պայծրությամբ, հարվածել եւ այլն, ոնց է։ Այսքան։